Կյանքը կինո թատրոն է, մենք բոլորս ենք դերասան։ Կյանքում խաղում ենք խաղում, այդ խաղը չի վերջանում։ Բազում խաղեր ենք կերտում, խաղերից մեկն ենք գտնում, փորձում ենք այդ դերի մեջ մի քիչ մեզ էլ ճանաչել։ Տարբեր փորձեր ենք անցնում, կյանքում փորձեր ձեռք բերում, այն մեկը, որ մեր դերն է, փորձում ենք այն էլ կերտել։ Կյանքը միշտ էլ պայքար է, մարդ պայքարի մեջ մտնում, թե ինքն իրեն է հաղթում, բավարարված է զգում։ Միապաղաղ կյանք չկա, հետաքրքրություն չկա, մարդը իրեն թե հաղթի, խաղաղություն կգտնի։ Դիմացինի հետ վիճում, ինքն իրեն մարդ համարում, ներսից գազանն արթնացնում, հարձակման է պատրաստում։ Գազաններին քնացնենք, ներսից մարդուն արթնացնենք, մարդը խոսի, հասկացնի, գիտակցություն զարգացնի։ Մարդիկ, այս ի՞նչ եք դառել, գազաններին եք սնել, մարդու աչքերը փակել, խորը քնով է անցել։ Արթնացեք, մարդ ճանաչեք, մարդկանց հետ հաճախ շփվեք, գազանին հանգիստ թողեք, մարդավարին ճանաչեք։